Տիրոջը, սիրելի եղբայրներ, քույրեր, թող Տիրոջ Սուրբ Հոգին այսօր հանգչի մեր բոլորի վրա եւ մենք վայելենք Տեր Հիսուսի ներկայությունը, վայելենք Սուրբ Հոգու օրհնությունը եւ մեր օրհնությունը առած գնանք մեր տները։ Ես ուզում եմ կարդալ սկզբից Եբրայեցիս թղթից 12-րդ գլխի 1, 2, 3 համարներ։ Եբրայեցիս ուրեմն 12-րդ գլուխ 1, 2, 3 համարներից։ Ուստի մենք հալ, որ այս շավ վկաներուն բազմությունը մեր բոլորտիքը պատած ունինք, ամեն ծանրություն մեր վրային մեկդի ձգենք և մեզ դյուրավ պաշարող մեղքը ու համբերությունով վազենք մեր առջև դրված հավատքի ընթացքը։ Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ այն ուրախությանը համար, որ իր կեցած էր, խաչը հանձնարավ, ամուտն արհամարեց, Աստծու աթոռի աջ կողմը նստավ։ Այս երկրորդ խոսքի վրա ուզում եմ մի փոքր մեր ուշադրությունը դարձնենք, Հիսուսին նայենք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ այն ուրախությանը համար, որ իր առջև կեցած էր, խաչը հանձն առավ, ամոթն արհամարեց ու Աստծու աթոռի աջ կողմը նստավ։ Հետաքրքիր է, այդ ինչ ուրախություն էր Հիսուսի առջև, որ այդ ուրախությանը համար խաչը հանձն առավ, ամոթն արհամարեց եւ Աստծու աթոռի աջ կողմը նստավ։ Ինչ ուրախություն էր սպասվում, որ Հիսուսը դրա համար խաչը հանձն առավ։ Դա գիտեք ինչ ուրախություն էր, դա եկեղեցին պիտի ծնվեր, ինքը որ խաչով ասներ, Գողգոթայի խաչով ասնելուց հետո պետք է ծնվեր եկեղեցին, թեպետ Հիսուսը շատ տառապանքներ պիտի քաշեր այդ խաչով անցնելուց հետո, բայց նրա սրտի մեջ մեծ ուրախություն կար, որովհետև պիտի ծնվեր եկեղեցին, եւ դրա համար ասма խաչը հանձն առավ, ամոթն արհամարեց եւ Աստծու աթոռի աջ կողմը նստավ։ Փառք Տիրոջը դրա համար, սիրելիներս, նա ուրախությամբ է գնացել խաչը, ուրախությամբ է գնացել չարչարանքներին, տառապանքներին, որպեսզի ծնի եկեղեցին։ Ինչպես որ Ադամին Աստված երբ որ քուն բերեց, քնած ժամանակ օղի ոսկորից մեկը հանեց եւ կնոջը շինեց, այնպես էլ Աստված եկավ Քրիստոսից, որպես երկրորդ Ադամի ծնեց եկեղեցին։ Օրհնյալ է Տիրոջ անունը, սիրելիներս, ուրեմն այստեղ գրում է, որ առաքյալը ասում է, որ մենք նայենք Հիսուսին։ Շատ հաճախ մենք սիրելի եղբայրներ, քույրեր, ոչ թե մենք Հիսուսին ենք նայում, այլ մեզ ենք նայում։ Երբ որ մենք մեզ ենք նայում, այդ դեպքում ինչ որ երբեմն մենք այդ մեզ նայելուց հետո դժվարությունների մեջ ենք ընկնում։ Ինչի համար։ Եթե մեր կյանքում ինչ-որ մի բան չի ստացվում, կամ այլ երկար ժամանակ երբ որ չի ստացվում, մենք կարծես թե մենք սկսում ենք մեզ սիրել, ատում ենք մեզ եւ չենք սիրում մեզ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ մենք չենք կարողանում Աստծուն ծառայել, մենք չենք կարող նրա խոսքի մեջ մնալ, երբ որ մենք մեզ ենք նայում, եւ այդ ժամանակ, սիրելիներս, մեր մոտ առաջանում է շատ հաճախ, ասենք, դժվարություններ, դեպրեսիաներ էլ կարող է լինի։ Մենք պետք է հասկանանք մի կարևոր բան, որ մենք ոչ թե մեզ պետք է նայենք, այլ մենք պետք է նայենք Քրիստոսին, ինչպես էստեղ ասեց։ Մենք պետք է նայենք նրա փառքին, Քրիստոսի փառքին։ Երբ որ հիշում եք, ասենք, Մովսեսը, երբ որ բարձրացել էր Սինա լեռը, եւ այնտեղ Աստծո ներկայության մեջ 40 օր մնալուց հետո նրա դեմքը փայլել էր։ Եվ Իսրայելի ժողովուրդը չէր կարողանում նայել նրա դեմքին, նրա
դեմքի պատճառության ու փայլի պատճառով նա ստիպված քող էր գցում իր դեմքին, քող էր գցում, որ Իսրայելի ժողովուրդը այդ քանի որ չէին կարողանում նայել, բայց երբ որ Մովսեսը մտնում էր խորանը, այդ քողը հանում էր, բայց որ խորանից դուրս էր գալիս ժողովրդի համար, քողը նորից գցում էր։ Ուրեմն Մովսեսը մնալով Աստծո ներկայության մեջ նրա դեմքը փայլել էր, նա այլակերպվել էր, այլ կերպարանք էր ստացել։ Երբ որ մենք նայում ենք Քրիստոսին, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր կերպարանքն էլ է փոխվում, մենք էլ ենք ավելի հոգևոր դառնում։ Երբ որ նայում ենք մեր շրջապատը, տեսնում ենք երկիրը, ծովը, ցամաքը, բուսական աշխարհը, կենդանական աշխարհը, ու մենք տեսնում ենք, որ այս ամենը Աստծո որդու Հիսուս Քրիստոսի ստեղծագործությունն է, եւ նրա փառքը երևում է նաեւ իր ստեղծագործության մեջ։ Իհարկե Աստծո փառքը շատ տեղերում է երևում, բայց մեր աչքերը տեսնում են Աստծո փառքը նրա ստեղծագործության մեջ։ Երկրորդ Կորինթացիս թղթի մեջ 3-րդ գլուխ 18 խոսքում մեր սիրելի առաքյալ Պողոս այսպես ասում, 2 Կորինթացիս 3-րդ գլուխ 18 խոսքը։ Այստեղ վերևում խոսում է Մովսեսի մասին, որ եթե ասма 7-րդ խոսքում ասում է, եթե քարերի վրա եղած փորված պաշտոնը փառքով եղավ, որ Իսրայելի որդիները կարող չեղան Մովսեսի երեսը նայելու, անոր երեսին փառքին համար, որ պիտի խափաներ, ուրեմն հոգին պաշտոնը ինչպես ավելի փառքով պիտի լա։ Վասն եթե դատապարտության պաշտոն ասածը այստեղ կարելի է հասկանալ ծառայությունը նաև։ Եթե դատապարտության ծառայությունը փառքով էր, որչափ ավելի արդարության պաշտոնը փառքով պիտի լա։ Այսինքն, եթե օրենքը բերում էր մեզ դատապարտություն, օրենքով ոչ ոք չէր կարող փրկվել, եւ օրենքը ընդամենը դատապարտություն էր բերում մարդկանց, եթե դա փառքով էր, որչափ ավելի Հիսուսի պաշտոնը, որ հոգիով էր, ավելի փառավոր պիտի լա։ Կազի 11 համարում պիտի խափանվեր փառքով էր, որչափ ավելի այն, որ կենա փառքով պիտի լա։ Հիմա 18 խոսքը, բայց մենք ամենից բաց երեսով Տիրոջ փառքը, որպես թե հայելի մեջ տեսնելով, նույն պատկերին կնորոգվենք փառած ի փառս, որպես թե Տիրոջ հոգի են։ Երբ որ մենք Տիրոջ փառքը տեսնում ենք, սիրելիներս, այլակերպվում ենք, մեր կերպարանքը փոխվում է, մեր ներսը փոխվում է, երբ որ մենք Տիրոջ փառքը երևում է մեզ, այո, մեր ներսը փոփոխություն է կրում, մենք փառքից դեպի փառք ենք գնում եւ նորոգվում ենք դրա մեջ։ Սիրելիներս, եթե որ մենք նայում ենք քայլուն, մենք մեզ ենք տեսնում, ու երբ որ մենք նայենք Քրիստոսին, մենք կտեսնենք, թե մենք որչափ ենք փոխվել, իսկ եթե մենք մեզ ենք նայում, նորից եմ ասում, մենք հիասթափվում ենք, որովհետև մենք նայում ենք զգացմունքների, մենք ինչ ենք զգում, մեզ հետ ինչ պատահեց, ինչպես եղբայրներն ասին, երևույթներին են նայում, ասենք երևույթների նայելով, զգացմունքների նայելով, մենք մոռանում ենք ամենակարևոր բանը, մոռանում ենք հավատքը։ Եվ կարծես թե զգացմունքների նայելով մենք մի նոր վարդապետություն ենք մտցնում եկեղեցու մեջ, զգացմունքների վարդապետությունը, այսինքն ինչ ես դու զգում, ինչ ես դու մտածում։ Մարդիկ երբեմն դեպրեսիայի մեջ են ընկնում, քանի որ չեն տեսնում, չեն հավատում Աստծո խոսքի կենդանի ներկայությանը։ Աստվածինքն է լուծել մեր բոլոր խնդիրները։ Մեր խնդիրների լուծումը ոչ թե մենք մեր մեջ պիտի տեսնենք, մեր զգացմունքների մեջ, որ այս լավը զգացի կամ վատը զգացի, այլ մեր խնդիրների լուծումը մենք պետք է տեսնենք Քրիստոսի մեջ։ Ես պետք է տեսնեմ, ունենամ հավատք, թե ինչ արել Քրիստոսի համար, սիրելի եղբայրներ։ Այո, հին ուխտը դա հիմնվում էր մարդու գործերի վրա։ Մարդը գնահատվում էր իր գործերով, բայց նոր ուխտում այդպես չի։ Նոր ուխտում հիմնական շեշտը դրվում է
հավատքի վրա, կենտրոնական հարցը դա հավատն է։ Նորից եմ կրկնում, հին ուխտում հիմնական շեշտը դրվում էր գործերի վրա, մարդը ինչ գործեր արել, գործերով էր, այսպես ասած, փրկությունը։ Թեպետ ոչ մեկն էլ գործերով չի փրկվել, բայց նոր կտակարանում կենտրոնական հարցը դա հավատքն է։ Հիմա ես ուզում եմ, սիրելիներս, այդ հավատքի մասին որոշ բաներ խոսել։ Ելից 12-րդ գլխի մեջ, 12-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք հետևյալը, որ ասենք Իսրայելի ժողովուրդը գտնում էր Եգիպտոսում, այ Եգիպտոսի գտնված ժամանակ եգիպտացիները չարչարում էին և տարբեր պատիժներ արեց Աստված Փարավոնին և նրա երկրին, բայց Փարավոնը չէր թողնում, թեպետ Աստված էր սիրտը խստացնում Փարավոնի, որպեսզի Փարավոնը չթողնի, որպեսզի իմանան, որ Եհովան բոլոր չասվածների վրա Աստված է։ Այդտեղ 10 աստվածներ ունեինք իրանք, 10-ը, ու երբ որ վերջում Փարավոնի տղան մահացավ Անդրանիկը, արդեն Փարավոնն էլ էր իրանց համար Աստված կոչվում, արդեն ժողովուրդը իմացավ, որ Եհովան է Աստված, Եհովան բոլոր աստվածների վրա տիրում է, իհարկե չաստվածների։ Եղբայրներ, քույրեր, եւ մենք կարդում ենք, որ ասենք պետք է Իսրայել ժողովրդին այդ տառապանքներից դուրս աներ 12-րդ գլուխ 12 խոսքից կարդում ենք ելից։ Եվ այն գիշերը Եգիպտոսի երկրի պիտի անցնիմ, ու Եգիպտոսի երկրի մեջ առաջնեկը մարդե մինչև անասունը պիտի զարնեմ, Եգիպտոսի բոլոր աստվածներուն վրա դատաստան պիտի կատարեմ։ Բոլոր աստվածներին, այսինքն հերթով Աստված ուրեմն բաներ անում ամեն մի աստծուն, որոնք նրանք երկրպագում էին, այդ Աստված արդեն պարտություն էր կրում, տարբեր 10 աստվածներ ունեին։ Եվ ասում եմ, դրա դատաստան պիտի կատարեմ, ես եմ Տերը, եւ արյունը ձեր եղած տուներուն վրա նշանի համար լա, ու երբ արյունը տեսնեմ, ձեր վրայեն պիտի անցնիմ, եւ հարվածը ձեր վրա պիտի չգա ձեզ կորսեցնելու, երբ Եգիպտոսի երկիրը զարնեմ։ Եվ այն օրը ձեզի հիշատակի համար լա, եւ զանիկա Տիրոջը տոն պահեք, ձեր սերունդի մեջ հավիտենական կանոնով տոն պահեք։ Ուրեմն տեսեք սիրելիներս, այստեղ մենք տեսնում ենք հետաքրքիր մի բան։ Ուրեմն Աստված ասեց ամեն տունը մի հատ գառ վերցնի, մորթի, եւ այդ գառը իհարկե գրված է, որ նա ամսի 14-ին, ամսի 10-ին պետք է այդ գառը վերցնեին, եւ 14 օր պետք է այդ գառը հետազոտվեր, 4 օր պետք է նայվեր, արդյոք գառը անարատ է ամբողջությամբ թե ոչ, եւ 4-րդ օրը իրիկնատեմ արդեն պետք է գառը մորթվեր, եւ այդ գառան արյունը պետք է քսվեր դրանդիկների վրա, ուրեմն վերևի, ասենք, վերևի բանի դրանդիկներին 3 տեղ պետք է քսվեր, բայց ոչ թե դա ներսի կողմից պետք է քսվեր, դրսի կողմից պետք է քսվեր։ Ներսում գտնվող մարդ այդ արյունը չէր տեսնում, բայց դրսում գտնվողը այդ արյունը կտեսներ։ Հրեշտակը որ գար, ներսը չէր նայում էր դուրսը, արյուն կա թե չկա։ Սատակից հրեշտակը այդ գիշեր պիտի անցներ, եւ որտեղ որ տեսներ արյուն, այդ ընտանիքում ուրախություն էր լինում, որովհետեւ այդ ընտանիքի մեջ ոչ անասունն էր մեռնում Անդրանիկը եւ ոչ էլ Անդրանիկ տղան։ Այսինքն սիրելիներս, այդտեղ կատարվեց մի շատ կարևոր իրադարձություն, որ ընտանիքում որ արյան նշանը չկար, այդ ընտանիքում սուկ եղավ, այդ ընտանիքի բոլոր անտեսակի անասուններից առաջնեկը մեռավ եւ նաեւ մեռավ մարդկանց առաջնեկը, մինչեւ նաեւ Փարավոնի առաջնեկը մահացավ։ Եվ պայմանը մեկ էր եղբայրներ քուրեր, մի բան էր ընդամենը պայման, ով կմեռնի, ով չի մեռնի։ Այստեղ հրեշտակը, Սատակի հրեշտակը հաշվի չէր առնում ազգություն Եգիպտացի ես, թե հրեա ես, թե այնտեղ կարող է ուրիշ ազգեր լինեին։ Սատակի հրեշտակը դրա վրա որևէ ուշադրություն չէր դարձնում։ Այդ օրը նաև ուշադրություն չէր դարձվում, թե դու ինչքան ես աղոթել, այդ օրը շատ ես աղոթել, թե քիչ ես աղոթել։ Այդ օրը դու մեղք ես գործել, թե այդ օրը բարի գործեր ես արել, դրանց վրա էլ ուշադրություն չէր դարձնում։ Այսինքն Սատակի հրեշտակը ոչ մի բանի վրա ուշադրություն չէր դարձնում։
միայն մի բանի վրա է ուշադրություն դարձնում կարճո քո շեմի վրա այուն եւ քո այդ վերևի շեմի վրա այուն կա թե չկա սա է այն նշանը որ սատակի չրեշտակը անցնելով պիտի այդ ընտանիքի մեջ ուրախություն լիներ որտեղ անցնելով պիտի որևէ մեկը չմեռներ միայն մի նշան կար դա արյան նշանն էր փառք Տիրոջը դրա բարձրելերս եւ այդ առը մորթել բավական ընթացք ուներ այդ մեղքը սիրելի եղբայրների քույրեր մեղքը այստեղ մենք ուշադրություն դարձնենք որ այդ գարան վրա գարն էր մորթվում դրա համար սա խորհրդապատկերում է հետագայում այն գարը Աստծո գարը որ պիտի մորթվեր մեր բոլորի մեղքերի համար արյունի լայոդա մարգարեական մի հայացք էր ապագայի նկատմամբ սիրելիներս մարդիկ մեռնում էին քանի որ նրանք չէին հավատացել Մովսեսին եւ Տիրոջը Մովսեսը պատվիրել էր ժողովրդին որ վերցրեք գառը մորթեք եւ արյունը քսեք եղբայրների քույրեր հնարավոր է որ դու ոչ մի կապ չունես դրա հետ չես տեսնում այդ արյունը բայց դու հավատում ես որ Աստծո ասած խոսքը ճշմարտություն է եւ դրա համար նա ով հավատում էր այդ ժամանակ նրա ընտանիքում ուրախություն էր նրանք թեպետ ասենք կարող ասենք ավելի մի վատը լինեին քան եգիպտացիները իրանց գործով կարող շատ ավելի վատ լինեին հաշվի չէր առնվում այդ բանը հաշվի էր առնվում միայն մի բան արյուն ունես թե չունես արյան նշանը կա թե չկա սա էր միակ պայմանը եղբայրների քույրեր երբ որ մենք կարդում ենք Ղևտացիների 16-րդ գլուխը 16-րդ գլխում այդ ամբողջ գլուխը կարծես թե մի Ղևտացիների ամբողջ 16-րդ գլուխը ինստրուկցիա էր թե ինչպես պետք է Ահարոնը մտներ սրբության սրբոցը որպեսզի չմեռներ դա մենք տեսնում ենք եղբայրների քույրեր երբ որ Ահարոնի երկու տղաները մահացան որովհետև նրանք օտար կրակ էին բերել տաճարի բանի մեջ, խորանի մեջ, օտար կրակ էին մատուցել եւ ահա այստեղ Ահարոնը նաեւ վախի մեջ էր նա ինչպես պետք է զգուշությամբ կատարեր այն բոլոր պատվերները, այն բոլոր հրահանգները, որ Աստված ասել էր, թե ինչ ձևով պիտի մտներ այդ սրբության սրբոցը նախ նա տարին մեկ անգամ պիտի մտներ եւ ինչ գործ պիտի կատարեր այդ սրբության սրբոցում նրա գործը սա էր որ պիտի կատարեր այն, ինչ որ Աստված իրան հրամայել էր կատարելով, եւ ինչ պետք է աներ։ Եվ ահա կարդում ենք 16-րդ գլուխ առաջի խոսքից. Եվ Տերը խոսեցավ Մովսեսի Ահարոնի երկու որդիներուն մեռնել են ետքը, որոնք Տիրոջ առջև մոտեցան մեռան։ Եվ Տերը սա Մովսեսի խոսեք ու եղբորդ Ահարոնի, որ ամեն ատեն սուրբ տեղը վարագուրի ներսիդին տապանակին այղած քավությունին առջև չմտնե, որպեսզի չմեռնի, վասի ամպի մեջ պիտի երև գա քավության վրա Ահարոն այս բաներով պիտի մտնե սրբարանը մեկ մեղքի պատարագի համար զվարակումը եւ ողջակեզի համար խոյովը կտավե սուրբ շապիկը պիտի հագնի եւ մարմնին վրային կտավե բարտիկ ունենա եւ իր մեջքը կտավե գոտի կապե եւ իր գլուխը կտավե խոր դնե ասոնք սուրբ զգեստներ են ուստի իր մարմինը ջրով պիտի լվա եւ զանոնք հագնի եւ Իսրայելի որդիներուն ժողովքեն մեղքի պատարագին համար այսերեն երկու նոխած ու ողջակեզի համար մեկ խոյ պիտի առնե եւ Ահարոն մեղքի պատարագի զվարակը պիտի մատուցանե եւ իրեն համար ու իր տանը համար քավություն պիտի նե եւ երկու նոխածը պիտի առնե եւ Տիրոջ առջև ժողովքի խորանին դուրս է կայնացնե նախ առաջի հերթին Ահարոնը պետք է իր համար եւ իր ընտանիքի համար զոհաներ մեղքի պատարագ աներ եւ երկրորդը ամբողջ ժողովրդի համար այդ օրը կոչվում էր քավության օր այդ օրը մարդիկ ծոմ էին պահում հրյաները եւ այդ օրը պետք է քավություն լիներ ամբողջ Իսրայելի մեղքերը պիտի քավեր եւ մենք կարդում ենք որ այդ մեղքի պատարագի զվարակը պետք է ասենք մատուցաներ եւ որից հետո այդ շորերը հասներ քավության ներ սրբության սրբոցը եղբայրներ քուրեր այդ շորերը մենք կարող ենք ասել դեմա ենթարենք այդ շորը ասենք կտավի չլեր կամ մի ուրիշ բանի չլերիշ տարբերություն ոչ
Աստծո ասած ամեն մի խոսքը եղբայրներ կուներ ունի շատ կարևոր նշանակություն եւ այդ խոսքերի մեջ շատ կարևոր խորհուրդներ կա որ Աստված հետագայում երբ որ բացում է դու զարմանում ես թե ինչ կարևոր խորհուրդներ կա եւ ահա Ահարոնը պետք է մտներ այդպես եւ հետարքիր ասրեներս նա այդ երկու նոխազների վրա պետք է վիճակ գծվեր եւ մի վիճակը որը ընկել էր մորթվում էր եւ մյուս վիճակը որը մյուս նոխազի վրա էր ընկել այդ նոխազին ուրեմն ինչ էր արվում եղբայրներ քուրեր այդ նոխազը պետք է ուրեմն Ահարոնը պետք է ձեռքը դներ այդ նոխազի վրա որը որ պետք է անապատ արձակվեր ձեռքը դնում էր նոխազի վրա եւ Իսրայելի բոլոր մեղքերը կրկնում էր այդ նոխազի վրա եւ սիմվոլիկ ձևով մեղք հասնում էր դրան եւ շատ հետաքրքիր է իհարկե սա գրքում գրված չկա բայց հрьяաների պատմություն հետաքրքիր է որ ասում է որ այդ մի նոխազը որը մորթվում էր թափվում էր արյունը իսկ մյուս նոխազը որի վրա ասենք որին բացում են թողում դեպի անապատը մի մարդու էին տալիս մարդ տանում էր անապատը եւ նա պետք է այնքան սպասեր որ մի վայրի գազան այդ նոխազին բանկավության այդ նոխազի բանաներ այդպես հոշոտեր կամ եթե դա չէր լինում ուշանում էր պետք է ինքը տաներ ժարի վրա եւ բրդեր ցած գցեր այդ նոխազին եւ նոխազը պետք է ընկներ պատրվեր եւ պիտի թափեր արյունը եւ նա որպես վկա այդ մարդը որպես վկա ուրախությամբ գալիս էր եւ պատմում որ այն նոխազը որ մեղքեր են տարել անապատ այդ նոխազը արդեն արյունը թափել է ուրեմն փրկությունը եղել է փառք Տիրոջը եղբայրներ քուրեր այդ փրկությունը արյան միջոցով է այդ արյունը խորհրդապատկերում է Հիսուսի արյունը որ ամեն մեղքերից մեզ մաքրում է եւ դրա համար սիրելի ժողովուրդ սիրելի եղբայրներ քուրեր այո մենք կարող ենք շատ բաների մեջ ավելի մաքուր լինել միգուցե կամ ավելի արդար լինել բայց եթե դու չես ընդունում Հիսուսի արյունը եթե դու չես հավատում դրա արյան զորությանը ապա դու դրանով ես քո մեղքը դրա մեջ է մեղքը նաչի եղբայրներ քուրեր մենք բոլորս էլ մեղավոր մարդիկ ենք ծնված մեղքով եւ չկա մեկը որ առանց մեղքի ծնված լինի բայց այդտեղ ամբողջ հարցը կայանում է նրանում թե դու որքանով ես հավատում Աստծո խոսքին այստեղ մենք տեսնում ենք սիրելի եղբայրներ քուրեր որ այդ բանը գառը որ մորթվում էր այդ գառը խորհրդապատկում էր այն գառը ապագա որ ասես բանը Հովհաննես Մկրտիչը ահա Աստծո գառը որ աշխարհի մեղքը կվերցնի եւ երկրորդը մաքրությունը Իսրայել ժողովրդի մաքրությունը կատարվում էր տարին մեկ անգամ այդ սրբազան օրը այդ օրը որը քավության օր էր կոչվում Յոմ Կիպուր այդ որ ասում են այդ օրն է որ քավության օր էր կոչվում եւ այդ քավությունը վերաբերում էր բոլոր մարդկանց սիրելիներս բոլոր մարդկանց բոլոր իսրայելացիներին որոնք եկել էին Երուսաղեմ որոնք այդ օրը հավատում էին իհարկե տաճարի ժամանակ Երուսաղեմ իսկ այնտեղ որոնք հավատում էին այդ արյանը որ մորթվել է արդեն իրանց մեղքերի համար կատարվել է նոխազը մահացել է այդ ժամանակ ուրեմն նրանց համար կատարվում էր քավություն եւ այդ մեկ տարվա բոլոր մեղքերը ներվում էր օրհնյալ լինի Տիրոջ անունը եւ դրա համար մենք հասկանում ենք եղբայրներ քուրեր երբ որ մենք կարդում ենք նաեւ Հռոմեացիների 5-րդ գլխի 16 համարից եւ ասում է որ այսպես է ասում Եվ ոչ թե այս պարգևը այնպես ինչպես մեկ են, որ մեղանչեց, վանզի դատաստանը մեկ մեղքին դատապարտության մեջ ձգեց, բայց շնորհքը շատ մեղքերի արդարության տարավ։ Ընդամենը մի մեղ գործվեց, Ադամի մեղքը, եւ դատաստանը չհամբերեց, պարտադիր չէր մի քանի մեղ գործեր, որ դատաստան իր գործը կատարեր։ Դատաստանը ընդամենը մեկ մեղքի պատճառով ամբողջ մարդկությանը դատաստանի տակ պահեց, եւ բայց այնպես էլ Ինչպես դատաստանը մեկ մեղքի պատճառով դատապարտության մեջ ձգեց, բայց Քրիստոսը իր շնորհքով շատ մեղքերի արդարության տարավ, բայց եթե մեկ մարդուն մեղքով մահը թագավորեց, այն մեկով որ չափ ավելի անոնք, որ շնորհքի եւ արդարության պարգևին առատությունը կառնեն, կյանքի մեջ պիտի թագավորեն մեկ Հիսուս Քրիստոսի ձեռքով,
ուրեմն ինչպես մեկուն հանցանքով բոլոր մարդոց դատապարտության վճիռ եղավ, այնպես մեկուն արդարությունով բոլոր մարդոց կյանքի արդարության շնորհք եղավ։ Վանց ինչպես մեկ մարդուն անազանությունով շատերը մեղավոր եղան, այնպես մեկուն հնազանդությունով շատերը արդար պիտի լան։ Եթե դու հնազանդում ես, եթե դու հավատում ես Հիսուսի արյանը, այդ հավատքը քեզ արդարացնում է, եղբայրներ քուրեր, նոր ուխտում արդարությունը նա չի, որ դու ինչպես ես ապրել, քո գործերի չի կախված նոր ուխտում արդարությունը կապված է հավատքի հետ։ Նա ով որ հավատում է Հիսուսի գործին, նա որ հավատում է, որ Հիսուսի իր մեղքերի համար է խաչը վարսացել եւ թափել այս սուրբ արյունը, այդ հավատքը իրան վերագրվում է որպես արդարություն։ Իհարկե մարդը երբ որ այդ հավատքը ունի, հետագայում նա իր գործերով բնական է նա իր գործերով արդար կյանքով կապրի։ Սիրելի եղբայրներ քուրեր, այստեղ ես ուզում եմ, որ մենք նայենք մի կարևոր բանի, որ մենք ոչ թե նայենք մեզ, երբ որ մենք նայենք, մենք վրա շատ բաներ կգտնենք եւ մենք կհիասթափվենք մեզ նայելով, բայց Տեր Աստծո խոսքը ասում է նայենք Հիսուսին նայելով, տեսնելով նրա գործը, տեսնելով նրա կատարած գործը, որ ինքը մեռավ, որպեսզի դու ապրես, ինքը աղքատացավ, որպեսզի դու հարստանաս։ Այդ բոլորը, երբ որ մենք հավատքով ընդունում ենք, մեր բոլոր հարցերի լուծումը մենք տեսնում ենք Քրիստոսի խաչի մեջ։ Ինչ հարց էլ որ դու ունես, արի Հիսուսին, սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, արի Հիսուսին, հավատքով գնա, հավատա նրան, ընթացքը վերցրու քո վրա եւ կտեսնես, որ ինչպես Աստծո խոսքը քեզ մաքրում, Աստծո խոսքը քեզ ազատում ամեն տեսակի դատապարտությունից։ Շատ հետաքրքիր է, որ ուրեմն երբ որ մենք նայում ենք Հոբի գրքի մեջ, Հոբի 29-րդ գլխում 6-րդ համարում այսպես ասում. Երբ իմ ճամփաներս կոգիով կթրջեի ու ապարաժեն ինձ համար ձեթի հեղեղներ կվազեին։ Երբ իմ ճամփաներս կոգիով կթրջեի, ապարաժեն ինձ համար ձեթի հեղեղներ կվազեին։ Օրհնյալ է Տիրոջ անունը, եղբայրներ քուրեր, կա թե դու գիտեք, որ Աստծո խոսքն է։ Մենք պետք է կաթով մեծանանք, բայց կոգին ի՞նչն է։ Կոգին դա առատությամբ Աստծո խոսքն է, առատացված Աստծո խոսքն է։ Երբ որ իմ ճամփաներս կոգիով էի թրջում, այսինքն Աստծո խոսքով էի ընթանում, այդ ժամանակ ապարաժի մեջից անգամ յուղի ուրեմն հեղեղներ էին վազում։ Ամեն ապարաժը կոտրվում էր, Աստծո խոսքը մուրճի նման է, եղբայրներ քուրեր։ Եթե դու այդ խոսքը ընդունում ես, այդ խոսքին հավատում ես, ապա ապարաժի մեջից անգամ ձեթի հեղեղներ է վազում։ Փառք Տիրոջը դրա համար, սրտանց ասենք փառք ես Տեր։ Այո, Հիսուսը մեռավ, որ դու ապրես, Հիսուսը աղքատացավ, որպեսզի դու հարստանաս։ Այո, մենք հիմա պետք է մի բանի նայենք նրան, ինչի է որ ասում է Աստծո խոսքը, Աստծո խոսքը ասում է նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Ուրեմն ինչ էլ որ մեր կյանքում որ լինի, մենք ունենք մի բան, որ հավատացել ենք, որ Աստծո որդին եկել է աշխարհ մեղավորների համար, եկել է մեղքերը վերցնելու համար։ Եթե դու մեղավոր ես, քեզ զգում սիրելի եղբայր եւ սիրելի քույրիկ, կարևոր չի դու որքան ես մեղավոր, շատ ես մեղավոր, թե որ քիչ ես մեղավոր։ Կարևորը նա է, որ դու հավատաս Հիսուսի արյանը, որ այդ արյունը քո համար է թափվել նաեւ։ Չկա մի մարդ աշխարհի, որի համար արյունը թափված չլի։ Հիշենք սիրելի եղբայրներ քուրեր, հիշենք այն կնոջը, որը բերեցին Հիսուսի մոտ, որ բանի մեջ, շնության մեջ այդպես բռնված էր։ Եվ այս կինը, երբ որ տանում էին փարիսեցիները, դպիրները, նա վախի ու սարսափի մեջ էր։ Բայց երբ որ նա սպասում էր, թե որը առաջի քարը պիտի իգնի իր գլխին, բայց եղբայրներ քուրեր, Հիսուսը չէր եկել դատապարտելու, նա դատապարտության պաշտոն է կատարելու համար չէր եկել, նա հոգու պաշտոն է կատարելու համար էր եկել, եւ դրա համար արտերը հոգին է, որտեղ Տիրոջ հոգին կա, հոն ազատություն կա, նա եկել էր փրկելու, եւ դրա համար թեպետ ասենք շատերի հետ շնություն էր արել, բայց
Քրիստոսն է, որ Աստծո որդի, նա չէր եկել դատապարտությունու համար, նա եկել էր, որպեսզի ամեն մարդ, ով որ գալիս է, ով որ հավատում է իր արյանը, գտնի այդ փրկությունը։ Հիշենք Ռախաբին։ Ռախաբը եղբայրներ քուրեր նույնպես մի անառակ կին էր, բայց երբ որ նա հավատաց Աստծո խոսքին, հավատաց եւ դերտեսներին բաց թողեց, դրանից հետո մենք տեսնում ենք, որ երբ որ հրեաները եկան գրավեցին Երիքովը, այդ ժամանակ նրանք պայման ունեին, կարմիր թելը կապել էր տնից եւ այդ տան մեջ ովքեր որ կային, ովքեր որ այդ կարմիր լաթի կտորի նրան էին նայում եւ մտնում էին այդ տունը, իր բարեկամը կլիներ, ով կլիներ, այդ տան մեջ ովքեր որ կար, նրանք ուրեմն այդ դերցանի այդ կտորը, այդ կարմիր դերցանի կտորի նայելով, որ ոչ մեկը վնաս չկրեց, եւ այդ տան մեջ ապահովություն եղավ, դա խորհրդապատկերում է Քրիստոսի արյունը, սիրելիներս, այո, մտնենք արյան տակ, արյունն է, որ մեզ տալիս է կյանք, արյունն է, որ մեզ մաքրում է, եւ վերջում ուզում եմ ասել, սիրելիներս, նաեւ մի տեղ հայտնության մեջ, երբ որ մենք տեսնում ենք 12-րդ գլխի մեջ, հայտնության 12-րդ գլխում, մենք տեսնում ենք, որ այստեղ, ուրեմն, երբ որ Հովհաննեսը տեսնում է հետևյալը, որ ասում է, եւ ասում է, եւ երկնքի մեջ պատերազմ եղավ 7-րդ խոսքից, Միքայել ու հրեշտակները վիշապի հետ պատերազմեցան, վիշապն ալի հրեշտակներով պատերազմեցավ, ու չկրցան դեմ կենալ երկնքի մեջ, այդտեղ չգտնվեցավ անոնց, եւ վար ձգվեցավ մեծ վիշապը, այն առաջվան օձը, որ բանսարկուն սատանա կսվի, որ բոլոր աշխարհը մոլորեցուց, ուր հրեշտակներին հետ վար ձգվեցան երկրի վրա, եւ մեծ ձայն լսեցի երկնքի մեջ, որ կսեր, հիմա եղավ մեր Աստծո փրկությունը, զորություն եւ թագավորություն ու անոր օծալի իշխանությունը, վանզի մեր եղբայրներու դեմ չար խոսողը վար ձգվեցավ, որ անոնց դեմ չարախոսություն կներ մեր Աստծո առջև ցորեկ եւ գիշեր։ Եվ անոնք անոր հաղթեցին գառնուկին արյունով, իրենց վկայության խոսքով եւ իրենց կյանքը չծիրեցին մինչեւ հիմա։ Այսօր համար ուրախացեք, ով երկինք ու անոր մեջ բնակողներ, վայ երկրի վրա ծովու վազի բանսարկուն ձեզի իջավ, որ շատ բարկություն ունի, գիտնալով, որ քիչ ժամանակ պիտի գա։ Այստեղ մենք տեսնում ենք սիրելի եղբայրներ քուրեր, որ ասում է վար ձգվեցավ այն առաջվա օձը սատանան բանսարկուն, ռուսերենում ասում է կլիվետնիկ, այսինքն զրպարտող, բայց ինչու՞մն էր զրպարտությունը սատանայի, չէ որ նա ասում էր նրանց մեղքերը, այդ եղբայրների մեղքերն էր ասում Աստծո առաջ, ինչու՞մն էր նա զրպարտում, զրպարտությունը կանում էր սրանում սիրելի եղբայրներ քուրեր, որ թեպետ նա մեղքերն էր ասում, բայց չէ որ Հիսուսը արյուն էր թափել, բայց չէ որ Հիսուսը մաքրել էր այդ արյունով, ուրեմն այլևս մեղքի գաղափար չկար, մեղ գոյություն չուներ, դա զրպարտություն է, երբ որ Աստված իր արյունը քո համար թափել է, ինչքան էլ դու մեղ գործածել ես, մերուն այդ արյունը մաքրում է քեզ ամեն մեղքերից, եւ դրա համար նա զրպարտում էր, որովհետեւ թափել էր Հիսուսի արյունը։ Ասում են, որ եղբայրներ քուրեր, երբ որ Մարտին Լյութերը պիտի թարգմաներ Աստվածաշունչը գերմաներեն, լեզվով պիտի թարգմաներ, նա ուներ մի սենյակ, որտեղ ինքը աշխատում էր, եւ այս սենյակում, երբ որ Լյութերին բացվում է շնորհքը Աստծո, որ շնորհքով ենք մենք փրկված, եւ սատանան գալիս է եւ պատի վրա սկսում է գրել Լյութերի մեղքերը։ 1, 2, 3, 4, երբ որ նայում է Լյութերը, տեսնում է եւ ջղայնանում է սատանայի վրա, ով չար սատանա, ասում է դու դեռ չգիտես այդքանը, ես շարունակում եմ, ինքը շարունակում է մի քանի բաներ գրել, եւ հետո թանակը վերցնում է, շպրտում է այդ պատի վրա եւ ծածկվում է մեղքերը թանակով։ Եվ ահա այսպես Հիսուսի արյունը մաքրեց ինձ ամեն մեղքերից, եւ դրաբար եղբայրներ ասում են, որ այդ տեղը հիմա կա, որ սենակը որտեղ որ ինքը աշխատել է, ես չգիտեմ, չեմ տեսել, բայց այդպես կա հիմա սա իրականություն է, թե իրականություն չի, ես չեմ կարող ասել, բայց պատմում է, որ դա այդպես է եղել։ Հիսուսի արյունը մաքրել է մեզ ամեն մեղքերից։ Սա է հավատքը, սա է արդարությունը, որովհետև դու հավատացիր, որովհետև դու նրա խոսքին հավատացիր, որովհետև դու գառը վերցրեցիր, մորթեցիր եւ արյունը քսեցիր դրանդիկների վրա,
հրեշտակից հրեշտակը միայն ու միայն այդ արյաններ նայում, չեն նայում մեջի մարդիկ լավն են թե վատն են, ինչպիսին են, ինչ ազգ են, հարուստ են թե աղքատ են, ոչ մի բանի չեն նայում, միայն ու միայն արյաններ նայում, օրհնյալ լինի Տիրոջ անունը, եկեք նայենք Հիսուսի արյունը, Հիսուսի արյունը մեզ ամեն մեղքերից համակրում, ինչպիսի վիճակում էր, որ դու հիմա լինես, սիրելի եղբայր կամ սիրելի քույրիկ, պատկերը նայիր Հիսուսին եւ հավատա նրա արյանը, դու այդ հավատքով կգտնվես, ասենք, այդ հավատքը քեզ կտանի դեպի ողորմություն, դեպի օրհնություն եւ քո մեջ կգա ուրախություն, երբ որ դու սրտանց հավատաս, օրհնյալ Տիրոջ անունը, փառք Տիրոջը, թող Աստծո անունը փառավորվի, որ մենք ոչ թե մեզ նայենք, այլ նայենք Քրիստոսին, երբ որ նայում ենք Քրիստոսին, տեսնում ենք նրա փառքը, եւ մենք քիզ դեպի փառք ենք գնում, մենք ինքներս էլ սկսում ենք կերպարանափոխվել, օրհնյալ լինի Տիրոջ անունը, ամեն։ Կանգնենք աղոթքի։